Եթե դա երբ որ ընդունելի կլինի մնացածի մասին կանաչի։ Էսկոմ գա։ Ինչ արձագանք է։ Արձագանքի շնորհակալություն։ Մենք էլ շնորհակալ, ինչպես արձագանք է։ Բաց առ կան, այսինքն պնդում եք դուք Նիկոլ Փաշինյանի։ Շնորհակալություն։ Մեկնաբանություն չկա։ Կարող ենք Արգելի, սիրելի լրագրողներ, ձեր ցավը տանեմ, ձեզ ասեցի, իմ դիրքորոշումը չի փոխվել, ներողություն շատ ես խոսում, աղջիկներ, ես կեց, ասում եմ, իմ դիրքորոշումը չի փոխվել, ցանկացել է հանդիպել, ես չեմ մերժել, հանդիպել եմ, ինչ որ հրապարակային ասված եղել, ես անձամբ իրեն երեսին եմ ասել, որ այսօր, ինչ որ ասեմ հրապարակային, ասում եմ անձամբ իրեն, այսօր ստեղծած իրավիճակը երկում, ինչ որ իրավիճակ ստեղծվելա, դրան դուրս գալու միայն հիմնական ելքը իր հրաժարականն է, վարկյան շուտ։ Հասկանալի է, խորհրդանական ընդունել գնալու համար, ինքը պետք է ժամանակավոր պաշտոնակատար չլինի, եթե դա ընդունել է, կասեք մնացած։ Իսկ եթե ամեն դեպքում ընդունելի ընդունելի չէ։ Հիմա փակեցինք, շնորհակալություն։ Բարո, գնացեք անձակի, իրեն ծողերը իմ հետևից եք եկել, գնացեք իրեն արդյոք, աջեք ծավալը, գնացեք իրեն այդ, որտեղ ասում։ Չէ, էլի պետք է գնաց։ Բայց հիմա դուք շանս տեսնում եք, որ Փաշինյանը հրաժարական ներկայացնի, փողոցում շատ բարդ չի հավաքվել։ Խնդրում եմ, որ դուք անձամբ այդ հարցը տաք պարոն Փաշինյանին։ Չէ, ձեր պայքարին է հարցը վերաբերում, այսինքն շատ մարդ փողոցում չի հավաքվում։ Ես իմ տեսակետը դիրքորոշում ինչ որ տեսել եմ, ինչ որ գիտեմ, ինչ որ զգում եմ, ես դա եմ ասել։ Մնաց։